այսօր պատրաստելու ենք մի շատ համեղ կանաչ աղցան, կանաչ լոբով աղցան, որը շատ հարմար է բուսակերների, վեգանների համար և նաև պահքի ժամանակաշրջանում։ Լոբով աղցանի համար մեզ հարկավոր է կանաչ լոբի, այստեղ ինձ մոտ 0.5 կիլոգրամ է, սամիթ, սխտոր, արևածաղիկի կամ դդումի սերմեր կամ երկուսից միաժամանակ, և եթե պատրաստում եք ոչ վեգանների, ոչ բուսակերների համար, հարկավոր կլինի նաև 2 ճաշի գթալ մայոնեզ և մի փոքր բուսական յուղ։ Բայց ես այսօր պատրաստելու եմ բուսական տարբերակը, այսինքն վեգանների համար, դրա համար մեզ պետք կլինի հացի փշուր, մոտավորապես 2 ճաշի գթալ, թահին 1 ճաշի գթալ, բուսական յուղ, այստեղ ինձ մոտ հայկական արտադրության սառը մզվածքի արևածաղկի յուղ է, կարող եք վերցնել նաև ձիթապտղի սառը մզվածքի, այսինքն էքստրա վիրջին յուղ, և մի փոքր կիտրոն, և կեղևը, և հյութը, նաև սամիթ ենք մի փոքր ավելացնելու, ստանալու ենք կանաչ սոուս։ Չմոռանանք նաև աղի մասին, աղով մի փոքր թեթևակի շոգ է խաշելու ենք մեր կանաչ լոբին։ Նախ պատրաստենք մեր կանաչ լոբին, դրա համար կտրատում ենք այսպես երկայնակի, եթե ձեզ մոտ տափակ, այսպես ավելի երկար տափակ լոբիներ են, ավելի լավ կստացվի, բայց սա էլ շատ համեղ է և շատ լավ է ստացվում։ Այսպես երկայնակի ծղոտաձև կտրատում ենք և լցնում ենք կացսայի մեջ, որի մեջ եփվելու է։ Լոբու վրա 1 թեյի գթալ աղարեցինք, 0.5 կիլոգրամ լոբի է, 1 թեյի գթալը լրիվ հերիք է։ Լցնում ենք սառը ջուր, շատ քիչ, այնքան, որ այսպես մոտավորապես 0.5 բաժակ, որ տակը հազիվ ծածկի, կափարիչով փակում ենք և միացնում ենք կրակը շատ մարմանդ։ Այսպես սառը ջրով և մարմանդ կրակի վրա թողնում ենք 15 րոպե, որից հետո կջրքամենք և արդեն պատրաստ է։ Ընթացքում էլ 1-2 անգամ կխառնենք։ Մինչ մեր լոբին եփվում է, պատրաստենք սոուսը, դրա համար այստեղ կտրատել եմ, ուրեմն սամիթն է, մոտավորապես կեսը, ինչ-որ մեզ պահանջվում էր, մոտ 10-15 ճյուղ սամիթն է կտրատած, 2 պճեղ սխտորը և կիտրոնի կեղևը քերել եմ մի որոշ մասը, նաև կիտրոնի հյութը մեզ պետք կգա։ Ավելացնում ենք նաև 1-2 ճաշի գթալ հացի փշուր, ավելացնում ենք մեր դդումի և արևածաղիկի սերմերից, թահինը, կիտրոնի հյութը, ես կիտրոնի հյութը բավական է, մի պտղուց աղ և բուսական յուղ և էլեկտրական խառնիչով բլենդերով տրորում ենք։ Մեր լոբին արդեն եփվեց և սառչեց, այժմ անցնենք սալաթի պատրաստմանը, կտրատենք սամիթը, և մնացած 1 պճեղ սխտորը, մանով կտրատում ենք նաև սխտորը, աղցանամանի մեջ լցնում ենք լոբին, լցնում ենք սամիթը և սխտորը, սերմերը, արևածաղկի և դդումի, ինչպես արդեն ասացի, կարող եք սրան ավելացնել մայոնեզ, օրինակ տնական պատրաստված, ես տեսանյութի վերջում կտամ տնական մայոնեզի պատրաստման եղանակի հղումը, կարող եք պատրաստել և հենց տնական մայոնեզով էլ այս աղցանը պատրաստել, բայց մենք այսօր պատրաստում ենք, ինչպես արդեն ասացի, կանաչ վեգան սոուսով, վրայից լցնում ենք մեր սոուսը, մոտավորապես 2-3 ճաշի գթալ և լավ խառնում ենք։ Հիշեցնեմ, որ մեզ մոտ 0.5 կիլոգրամ լոբի էր և ահա այսքան աղցան պատրաստվեց։ Այս նույն թանձրուկով, այս նույն սոուսով կարող եք պատրաստել նաև այլ բանջարեղեններ, օրինակ ծնեբեկ,
կիսախաշ, էլի թերխաշ տնեբեկը, կամ բրոկոլին, կամ կարող եք պատրաստել տապակած դդմիկը այս նույն սոուսով, բոլորն էլ շատ համեղ կլինեն։ Մեր աղցանը պատրաստ է, եթե կամենաք կարող եք մի քանի հատ չերի լոլիկ ավելացնել այս աղցանին, սակայն կարծում եմ ինքն իրենով էլ շատ համեղ է։